Պանդանյանը Կապանի համայն քապետարանում ավականու անդամները հրաժարականի դիմումներ են ներկայացնում եւ որոշակի գործընթաց է համայն քապետարանում սկսվել եւ խոսվում է որ Կապանի համայն քապետը պետք է հրաժարական ներկայացնի եւ հեռանա եւս շրջանառվող լուրերի ապագա քաղաքապետը համայն քապետը դուք եք լինելու այս տեղեկությունը որքանով է համապատասխանում իրականությանը արդյոք իշխանությունից նման առաջարկ ստացել եք նախ ապագա համայն քապետին ընտրելու է ժողովուրդը չեն կարողացել ապագա համայն քապետը ով է լինելու բայց կապանի համայն քապետի հրաժարականի մասով խոսք չկա այստեղ ավականին է հրաժարական տվել եւ ավականու արտահայտ ընդդրություն է սպասվում առաջարկ եղել է ձեր կողմից երբ որ նին ընդդրություն դուք մասնակցեք որոշակի քննարկումներ են եղել բայց քանի դեռ հստակություն չկա չի ցանկանալ այդ թեմայով խոսել Ես դրամաբանական եմ համարում, որովհետև այն քաղաքական մոտեցումները, որ համայն քապետը իրականացրեց եւ հայտարարությունները, որ արեց ազգային ժողովի արտահայտ ընտրություններից առաջ եւ արդյունքները, որ գրանցվեց ընտրություններից հետո, բնական է, որ որոշակի հակոստումներ կառաջացնեն եւ ավականու մեջ նույնպես չէ, որ ավականի նույնպես 15 ավականից եթե չեմ սխալվում 13 անգամ վարչապետի հրաժարականն են գրավոր պահանջել եւ դրա արդյունքում հակասներ առաջացնում որը կարծում եմ շատ օրինաչափ է Անդանենյան ձեզ համայն քապետի պաշտոնը պատկերացնում եք անկեղծ ասած այո Ես Անդանենյան արդյոք ախտարացի չէ համայն քապետի այս պահանջները հա երբ որ մենք այսօր տեսնում ենք թե ադրբեջանցին ինչ դիրք է ստացվում Կապանում դրոշները ինչպես է ադրբեջանական ծածանվում այնտեղ արդյոք արդարացված չէ նրա պահանջը ես կարծում եմ ավելի արդարացված կլիներ եթե համայն քապետի պահանջը ոչ թե լիներ փողոցային պայքարի դաշտում այլ կառավարության հետ սեղան կլոր սեղանի շուրջ քննարկումների բանակցելու ինչու՞ չէ աջակցության ձեռք մեկնելու ճանապարհով լինի դες ավելի արդյունավետ եմ համարում Եթե համայն քապետարանի կողմից նման առաջարկներ կարծում եմ այո, այստեղ խնդիրը այն է, որ համայն քապետը հայտարարել է, որ նա Ռոբերտ Քոչայանին համարում է շատ եթե չեմ սխալում շատ լավ եւ կարեւոր քաղաքական գործիչ եւ սատարել է ընտրությունների նրան իսկ արդյունքը այլ էր եւ համայնքի բնակիչները 2018 թվականին ըստ էության ընտրել են ոչ կուսակցական համայն քապետի պետք է դա արձանագրենք իսկ համայն քապետը 5 տարին չլրացած զբաղվեց քաղաքական գործունեությամբ որը որ համայնքի բնակիչների մոտ նույնպես դժգոհություն առաջացրեց բայց ներողություն ես հարցում եմ վարչապետի պետքագրողներին